քեզ, Տեր։ Մենք մեր կամքով, Տեր, քո առջև կանգնած այն կամքը, որ դու մեզ տվել ես, ազատ կամքը, մենք հնազանդեցնում ենք քո ոտքերին, Տեր։ Քո սովորեցրած աղոթքի նման ասում ենք. «Քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ մեր կյանքում։ Քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ մեր ընտանիքներում։ Քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ մեր երկրի մեջ։ Տեր Աստված, քո կամքը լինի մեր անձնական որոշումներում, որ ոչ թե մենք մեր կամքով որոշում կայացնենք, այլ իմանանք քո կամքը, որ բարի է, հաճելի է ու կատարյալ, Տեր, ու դրանով առաջնորդվենք։ Ու թույլ տանք, որ անես այն, ինչ որ դու ես ուզում, որ բարի լինի մեզ համար, որ քո կամքով օրհնված լինենք, ուրախ լինենք, երջանիկ լինենք, օրհնված լինենք քո կամքով, Տեր։ Փառք քեզ, Տեր։ Շնորհակալ ենք քեզ, Տեր։ Արա այն, ինչ ուզում ես, արա այն, ինչ քո կամքն է իմ կյանքում, քեզ եմ ընծայում ամբողջովին, արա այն, ինչ ուզում ես, արա այն, ինչ քո կամքն է իմ կյանքում, քեզ եմ ընծայում ամբողջովին։